Այսօր նորոգությունում շարունակենք տիրոջ հետ կապված, իհարկե առաջին հայացքից մարդը մտածում է, լավ, այստեղ ինչ գաղտնիքա, գիտենք, բայց երբ որ հակառակվում են, մարդիկ սկսում են իրենց սխալ ձևերով իբրև ապացուցել, տեսնում ես, որ շատ հավատացրել են գրում են այդ հակարդը։ Անցած անգամ կարդացինք, որ Պողոս առաքելը ասում է, սա ինչի համար եմ այս գաղտնիքը բացում, որ չլինի թե մեկը ձեզ խաբե փուչ խոսքերով։ Երբ որ դեռ Եհովայի վկայակոչվածները իհայտ չէին եկել Հայաստանում, ոչ ոք չգիտեր էլ դեռ այդպիսի խումբ կա։ Հետաքրքիր, մի քանի անգամ էլ տիրոջից էր դա, հարց տվեցի ժողովրդին, թե ժողովուրդ ջան, դուք հաստատ եք Ավետարանի մեջ, Ավետարանի ճշմարության մեջ։ Բոլոր պատասխանեցին այո։ Ասի, օրինակ, հանկարծ մեկը գա ու ասի, Հիսուսն Աստված չէ հանկարծ։ Դուք ո՞նց կլինի, դες բան չի լինի, մենք չենք ընդունի։ Ու նման հարցեր տվեցի, երբ շատ երկար չտևաց, մեկ տարի, երկու տարի հետո իհայտ եկան այդ խմբի մարդիկ, զարմանալի այն մարդիկ, որոնք ասում են, մենք Հիսուսին չենք թողի, գալիս են, գիտեք ինչ ասում են, եղբայր ջան, դրանք են մեզ նման են, ուղղակի մենակ Սուրբ Հոգուն ու Հիսուսին Աստված չեն ընդունում, բոլորովին նման են, մերոնցից են, ասենք չեն հասկանում դրա կարևորությունը, դրա համար եմ ասում, շատ ժամ մեզ թվում է, թե մենք հաստատենք, բայց եթե փորձությունը միայն սա չի, որ հիվանդանաս կամ ինչ-որ ուրիշ դժվարություն ունես ֆիզիկական, հոգևոր փորձություն է սա, երբ որ փորձությունը գալիս է, սկսում է կասկածել, մարդը հոժարվում է, կամ էլ որ սկսում են հակառակվել և շատ, հազարավոր, միլիոնավոր մարդիկ այդ ստի հետևից գնացին Բենիհինի, օրինակ, որ ինքը իր խորամանկ ձևերով մերժում էր Հիսուսին աղոթք անել, անգամ պարզ գրած կա, որ ինքը ասում է, հայրը երկրի անգամ հորն է արգելում աղոթել, հայրը երկնքում, որդին երկնքում, Սուրբ Հոգին այստեղ նա ընդդիմենք, ճշմարտության նման է կարծես, բայց մարդիկ էլ չեն մտածում, ասում են, թե ճիշտ ասում, Հիսուսը երկնքում, ասենք մոռանում են, որ Աստված ամենուր է կա, միայն երկնքում չի, Աստված ամենուր է եղող Աստված է, Հիսուսը ամենուր է եղող Աստված է, ճիշտ է, որ գնաց երկինք Աստծո աշկոմը նստեց, բայց միևնույն ժամանակ նա ինքն է ասել, որ ես ձեզ հետ եմ ինչ աշխարհի վերջը։ Եվ մարդիկ սկսեցին ընդունել, հիմա էլ կան միլիոններով մարդիկ, որոնք այդ ստի հետևից գնալով տիրոջ աղոթ չեն անում, կամ էլ աղոթում են, հանկարծ լսում են մեկը, ասում է աղոթք արա, ուզում են աղոթք անել, այդ ուսմունքը իրենց մեջ երկմտություն է առաջ բերում, արդյոք ճիշտ եմ անում Հիսուսին աղոթում եմ, ճիշտ եմ անում արդյոք հորը աղոթում եմ Հայր Աստծուն, այդ աղոթքը պատասխան չունի, որտեղ երկմտությամբ է, Սուրբ Գիրքը ասում է, ինչ որ երկմտությամբ է, պատասխան չունի, չի պատասխանվի, դրա համար այս թեմաները, որ ես պատրաստել եմ տիրոշմով, որպեսզի մենք կարողանանք այո ճշմարտություն ճանաչենք, այստեղ շատ տեղեր ասված է Աստված, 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 Աստծուն աղոթք արեք, ոմանք միայն Հայր Աստծուն են դրա մեջ հասկանում, ճանաչում, որ կարծես թե, բայց Աստված, մենք ինչ ենք ասում, հավատանք ասում է, որ Աստված ինքը Սուրբ Եռամիասնությունն է, ինչ որ Աստծո մասին կա գրված, դա վերաբերում է Սուրբ Եռամիասնությանը, Աստված ձեզ օրհնի։ Հիմա անցնենք առաջ, ուրեմն ուզում եմ կարդալ հենց սկզբից Կողոսացիներին ուղված նամակի երկրորդ և երրորդ խոսքերը, ասում է, որոնց սրտերը, ասենքն հավատացաններին վերաբերվում, Պողոս ասում է, սիրով մխիթարվեն, սիրով միացած և կատարյալ իմաստության ամեն ճոխության հասնեն, ասինքն Աստծո և հոր
եւ Քրիստոսի խորութ իմանալու, որի մեջ ծածկված են իմաստության եւ գիտության ամեն գանձերը։ Ուրիշ թարգմանության մեջ ասում է իմաստության եւ գիտության գանձարանի բանալին է ինքը։ Հենց ինքն է, իր մեջ է, հենց դուրն է, դեպի հետ եւ ինք հենց այդ է, որի մեջ ծածկված են, բայց հետաքրքիր է ինչը ասում, Աստված դրել է, այո, ավետարանչի առաքյալի սրտում իր ծրագիրը եւ ինչ ասում, այս խորհուրդ, այսինքն գաղտնիքը, խորհրդավոր բանը գաղտնի է, իմացնի հավատացյալներին, որ ինչ ինչի հասնեն, ասում է սիրո միացած կատարյալ իմաստյան ամեն ճոխության հասնեն։ Այսինքն շատ ժամանակ հավատացյալները մտածում են, դե լավ, հավատացել եմ, փրկվող եմ, էլ ինչ անեմ, կամ էլ ինչ որ դժվարության ժամանակ ասում, դե լավ, կարելի է, կարևորը ես փրկված եմ, ոչ ես դժվարությունը շրջանցեմ ուրիշ ձև, բայց Աստված մեզ չի կանչել, որպեսզի մենք միայն փրկվենք, լավ, ասենք թե մեկը բանտում է, ինչ որ մեկ ուրիշն էլ ուզում է նրան փրկել, գնում է իր ձևերով, իր ճանապարհներով, ասենք մարդու բանտից հանեց, միթե այսքանով է կյանքը, բանտից հանելն է միայն կյանքը, բայց Աստված այդպես չի անում, հավիտենական բանտից հանում է, եթե Աստված էլտեր չկանգնի, մարդը նորից կգնա բանտ, որտեղ ինքն իրեն չի կարող պահել այս քաոսի մեջ, նորից կգնա, նորից մեղքի գործի եւ նորից կհայտնվի այդ բանտում, բայց Աստված երկու գործ է անում, փրկում է եւ կյանք է տալիս, ոնց որ բանտից մեկին ազատես, ոչ թե միայն ազատես, մեկ այդ մարդը տեսնի, իր համար տուն է սառը, տեղ է սառը, ինչ որ բավարար ապրուստի համար բաներ ես կուտակել իր համար, ոչ թե միայն բանտից հանեցիր, ու ասես գնա ինչ ուզում ես արա, տես չի, Աստված էլ փրկում է, իսկ այստեղ ինչ ասում, ոչ թե միայն փրկում է, որ իմաստության, կատարյալ իմաստության հասնեն, ամեն ճոխության հասնեն, ամեն ճոխության, Աստված միայն չի կանչել ուղղակի փրկվի կրակից մարդը, բայց նաև ամեն ճոխության հասնեն, իմաստության եւ գիտության ամեն գանձերին հասնեն, վերջ-վերջո Աստված որոշել է ժառանգություն տա իրեններին, հավիտենական ժառանգություն, ոչ թե միայն փրկի ու օրինակ եմ ասում, թողի ասի գնա ինչ ուզում ես արա, մի կերպ ապրի են աշխարհում, լավ, կարևորը քեզ կրակից փրկել է, մտենց չի, այլ լի ու լի կյանք է Տերը պարգևում իրեն եկողներին, եւ ուզում եմ հիմա կարդալ Հովանու 8-րդ գլխից, հետաքրքիր է, իհարկե մենք շատ ենք կարդացել, բայց գուցե ուշադրություն չենք դարձրել, օրինակ այս թեմաների մեջ համարներ կան, մարդիկ մոտեցել են, ասել են, ես այդ համարը կարդացել եմ, բայց դες չեմ հասկացել, իրոք որ ուշադրին անես, հենց այդ ասում տիրոջ խոսքը, բայց ես չեմ հասկացել, կարդում էի ու անցնում էի վրով, դրա միջի հետ, ոնց ասած, պարունակությունը չէի նկատում, հիմա ուշացում դարձեք, ուրեմն 8-րդ գլխի 21-ը ասում է, Հիսուս դարձել ասաց նրանց, ես գնում եմ և ինձ կորոնեք, և ձեր մեղքերի մեջ կմեռնեք, որտեղ որ ես գնում եմ, դուք չեք կարող գալ, իրեն հակառակորդների, իր հակառակորդների հետ խոսեց, Հիսուս ասում էր, ես եմ կյանքը, ես եմ ճանապարհը եւ այլ, ինչ ասում էր չէին ընդունում, բայց Հիսուսը մի բան հայտնեց, օր կգա, որ ես կգնամ,
Այս չի որ հաստ է պետք է մնամ, երբ ուզեք գաք հակառակվեք։ Եվ այդ ժամանակ իմ կարիքը կզգաք, ինձ կորոնեք, բայց չեք գտնի։ Բայց չարիքը ինչումն է, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Այսինքն ինչ է նշանակում։ Մեղքերի թողությունը Հիսուսի հետ է կապված։ Ինքն է տալիս մեղքերի թողություն։ Հիսուս չունես, մեղքերի թողություն չունես։ Հիսուսին կորցրեցիր, քո մեղքերի մեջ կմեռնես։ Հիսուսը գնաց, վերջացավ, դու կորար։ Այսինքն սա ինչի նման է, որ ասեցինք, ճշտամինն էլ հենց սա է ուզում։ Եվ մարդկանց դրդում է, որպեսզի Հիսուս կորցնեն։ Մշտնջենական զոհը վերցվի, մարդիկ ավիրվեն հավիտենական ավերմունքով։ Հիսուս չունենան։ Մեկ-մեկ գալիս են ասում են, փուշը ճիշտ է, աշկի ուլունքը ճիշտ է, հաց են դնում, գիտեք որ չարա միլիոնավոր բաներ կարող է հորինել, որպեսզի մարդու հույսը տեղափոխի ուրիշ դետալների վրա, որոնք որ փրկություն չեն կարող տալ։ Մեկ հույս կա, մեկ փրկության միջոց կա Հիսուս Քրիստոս։ Մնացած բոլոր ձևերը, բոլոր ազգերի մեջ, որ կան, իբր թե չարիքից ուզում են պաշտպանվեն, բոլորը խաբեություն են։ Միայն մեկ փրկություն կա բոլոր ազգերի համար, Հիսուս Քրիստոս փրկիչը։ Էլ այդ աշկի ուլունք, փուշ, թուխտուգիր և այլ և այլ, դակ խապեություն է, որ մարդիկ զբաղվեն դրանցով և Հիսուս չգտնեն, կորսվեն։ Եվ Տեր ասում է, ես կգնամ, և դուք ինձ կորոնեք, ու ձեր մեղքերի մեջ կմեռնեք, ասենք չեք գտնի, որտեղ ուր որ ես գնում եմ, դուք չեք կարող գնալ։ Եվ նորից իհարկե խոսում է 24-րդ խոսքում կրկնում է, արդ ես ասեցի ձեզ, թե ձեր մեղքերի մեջ կմեռնեք, որտև եթե չհավատաք, թե ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ասենք ես եմը, դա մանավանդրյաների մեջ հայտնի արտահայտություն է։ Աստված Մովսեսին ասեց, ես եմ։ Եվ այստեղ հետաքրքիր է, Տեր ասում է, ես եմ, եթե չհավատաք, ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Ասում է, ձեզ ասեցի էլի կրկնում եմ, թե ձեր մեղքերի մեջ կմեռնեք, որտև եթե չհավատաք, թե ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Նորից մեկ տեսնում ենք, տարբեր ուսմունքներ հիմա ավելի, քան մինչև այսօր աշխարհում եղել է, որտեղ Սուրբ Գիրքի հայտնությամբ վերջին օրերը ամենամեծ հարցակվող, որ չար հարցակվում է այդ ժամանակաշրջանն է, որ այսպիսի ժամանակաշրջան ոչ եղել է երկրի վրա, ոչ էլ կլինի էլ։ Անգամ 1000 տարի, որ Հիսուսը գա իր եկեղեցին տանելու և 1000 տարի դեռ երկիրը գոյություն կունենա, անգամ այդ հազարամյակի ժամանակ էլ այսպիսի բաներ չի լինելու, ինչ որ այսօր կատարվում է։ Ուրեմն ասում է, ինչ կանեն, ուսմունքներ կհորինեն, միջոցներ կհորինեն, որպեսզի մարդիկ շեղվեն Հիսուսից։ Այսօր շատ ուսմունքներ կա, միտեղ ասենք օրինակ մուսուլմանները շատ պատվում են Հիսուսին, բայց որպես Աստծո մարգարեւ, ոչ փրկիչ, ոչ Աստված, ոչ Տեր։ Եվ բավարարված են դրանով, որ իրենք Աստծո ուղարկյացին հարգում են, բայց դա մեղքերի թողություն չի տալիս, չի թող իրենց ընդունած ձևով Հիսուսը երկրպագելի չի, պատվավոր է, բայց երկրպագելի չի։ Նմանապես Եհովայի վկա կոչվածները, չէ, նրանք էլ, ինչ որտեղ Հիսուսին պատվում են,
հարգում են, բայց այն պատիվը չի, որ Աստված ուզում նա ընտրվի։ Նրանք արթնում են իսին աղոթել, երկրպագել, փառք տալ։ Տեսնում եք, խոսում են ինչ-որ մասով Հիսուսի մասին, բայց ամբողջությունը չի, կարևոր մասերն էլ կորցրած։ Մեկ ուրիշտեղ համարում են շատ լավ մարդ, աշխարհի ամենալավ մարդը, աշխարհի ամենաիմաստուն մարդը, ամենալավ հրաշքանողը, բայց ոչ Աստված, ոչ երկրպագելի։ Աշակերտի ժամանակ ոչ, արդյոք ով են ասում մարդիկ ինձ համար, նրանք այդ ժամանակ պատմության մեջ ճանաչած ամենա լավ մարդկանց անդրադառնային, Եղիան ես, Երեմիան ես, Հովհաննես Մկրտիչն ես կամ Մարկարին ես մեկը, ասում բարձր մարդ ես, դու շատ գնահատելի, բայց ոչ այն, ինչ որ ինքը կա։ Քո երեխայից հարցնես, ով եմ ես, ասի գեղեցիկ հարևանուհին ես, իմ լավ ուսուցչուհին ես, իմ լավ մորքուրն ես, միս ասում հորքուրս ես, միս ասում, բայց քեզ չի բավարարի, որտեղ դու ուզում ես այն լսես, ինչ որ իր համար կաս, մայր կամ հայր, օրինակ։ Դրա համար մարդիկ խապվում են, ինչ որտեղ որ Հիսուսին մի պատիվ են տալիս, մի փոքր, մարդիկ կարծում են, թե սրանք սիրում են Հիսուսին, բայց իրականության մեջ չեն սիրում, որտեղ Հիսուսը չի ուզում ուրիշ բան լսի, քան որ այն ինքը ով է այդ է ուզում լսել, սխալ հասցե չի ուզում, սխալ բնութագի չի ուզում իր մասին տան, թեկուզ լավ, օրինակ եմ ասում, ինչ-որ չափով լավ։ Համար ասում եմ, եթե ինձ կորցնեք, ձեր մեղքերի մեջ կկորեք, մեղքերի թողություն չեք ունենա։ Օրինակ, ես ձեզ բացատրել եմ շուտ տարիներ առաջ, երևի ես վերջին ժամանակներում չեմ հիշում, իշխան ժամանակ առաջ եմ սրա մասին խոսել, մեղքերի թողությունը, մեղքերի թողության ինչ-որ կող նաև, օրինակ եմ բերել, օրինակ մեքենայի վրա կուզեմ նույն օրինակ էլի բերեմ, որպեսզի հիշեք, եթե որևէ մեկը, օրինակ, եկել է, քո մեքենային իր մեքենայով հարված է տվել, այո, ասենք այդ սխալ անողը, ջարդող ո՞ւմն է պարտական, ո՞ւմն է պարտք, ո՞ւմ մեքենան ջարդ ես, չէ, բայց հանկարծ ես գալիս եմ, ասում եմ, պատկերացա, ինչ որ մեի անուն տամ, ի՞նչ անուն տամ, որ չնեղանան մարդիկ, լավ Կացյան, Կացյան կա մեր մեջ, Կացյան եկե մեքենայով խփելա քո մեքենային, ես էլ գալիս եմ Կացյանին ասեմ, ներված ես գնա, դու չես ասել, մի րոպե սպասի, դե որ ներված եմ դու դու այդ փողը ծախսա, դե որ դու իրան ներված դու եմ պարքը պետք է հատուցվի, հենց օդի մեջ ասելով չի ներված ես, պետք է հատուցվի, և ումը հատուցվի, ումը վնաս են տվել, այսինքն ով կարող է ներել, ես կարող եմ ասել, ներված ես, բայց պարտքատերը ասի, ես չեմ ներում, դու ով ես, որ ներում ես իմ փոխարեն, չէ, մեկը քեզ պարտք է մի քանի հազար, սենց ասաց, ինչ ասեք, ինչ ուզում եք, փողի անուն տվեք, ես էլ գալիս եմ ասում, լավ, դու զրոյացնում եմ քո պարտքերը, դու չես ասի, ինձ ա պարտք, դու ո՞ւմ հաշվին ես զրոյացնում, ինչի հաշվին ես զրոյացնում, ձեզ ա պարտք, որ դու եկել ես ներողի դերում ես կանգնել, սա սուտ է, ես չեմ կարող ներողի դերում կանգնել, որտեղ նա քեզ է պարտք, ինձ չի պարտք, եւ որ քեզ պարտքին հետ կամ գուման, ինչ ուզում ես ա ների, դրա համար մարդիկ Աստծուն են պարտք, Աստծո օրենքին են պարտք, դրա Աստված պիտի ների, Աստված պիտի ինքը հատուցի,
Եվ հենց մեղքերի թողություն տալը դա Հիսուսի աստվածության ապացույցն է։ Անգամ հրեաները զարմանում են, չի ասում, սա ով է, որ մեղքերի թողությունը տալիս, ով կարող է մեղքերի թողություն տալ, բայց միայն Աստված։ Միթե դու Աստված ես, որ թողություն ես տալիս մեղքերին, չէին հավատում, որ նա Աստված է մարմնով հայտնված։ Դրա համար ասում է, եթե չհավատակ ես եմ, ձեր մեղքերի մեջ կմեռնեք։ Եվ Հիսուսն ինքը պարտք փաղեց, մարեց, Աստված չլիներ, չէր կարող մարել, որտեղ Աստված իր ամունք ուներ միայն մեղքեր թողելու, որտեղ ամբողջ մեր մեղքերը նրա դեմ են, մեզ վրա ծանր չնստեց Հիսուսի խաչը, շատ հեշտ նստեց, մեկ է լսում ես, Քուր ջան, աղբեր ջան, հավատա Հիսուսին, ներվի։ Իսկ հեշտ, քեզ համար հեշտ, բայց իր համար շատ դժվար։ Մեկը գա ասի, լավ, ես քո պարտքը մարում եմ։ Շատ հեշտ է, որ մեկը լսես այդ հազարավոր ռուբլիները կամ էսի դոլարները, մեկ վարկյանում բերանացի ասես ներված է, բայց օր ներեց իր վրա ծանր նստեց։ Ինչով էինք պարտք, մահով էինք պարտք, ծեծով էինք պարտք, դժողքով էինք պարտք։ Եվ ասում եմ, ինքը եկավ, մեր մեղքերը իր վրա վերցրեց և խաչին գամեց, մահով հատուցեց, տանջանքով հատուցեց, մինչ անգամ, ինչ ասում, անդունդ էլ գնաց, դժողք էլ գնաց Հիսուսը, և դուրս եկավ։ Քանի տեղ կա պետք ասում է գնաց անդունդում եղողներին, միայն քարոզի համար չէ գնաց է, թե քարոզի հետո ասում է Դավիթը, որ մարգարանում է, նորից գործ կարգելությում ասում է, իմ անձը դժողքում չես թողի, մարդիկ թարգմանիչները շատը չեն պատկերացնում, ոնց թե Հիսուս դժող գնա, վերցնեն թարգմանիչները գերեզմանում չես թողի, ոչ էլ քո սուրբի մարմինը ապականություն տեսնել կտաս։ Այսինքն դա երկու հարցի մասին է խոսում Դավիթը, իմ անձը, իմ հոգին դժողքում չես թողի, իմ մարմինն էլ գերեզմանում չես թողի, մարմինը գերեզմանում չես թողի, որ ասինքն որ ապականություն տեսնի, ասինքն փտություն տեսնի։ Եվ ասում է Դավիթ ինքը իր համար չէր ասում, ահա Դավիթի գերեզմանը հազարավոր տարիներ առաջ մեռել է, մարմինն էլ ապականվել է, ուրեմն մարգարեցնում մեկի համար է, որը չի ապականվել իր մարմինը, Հիսուսի մարմինը չապականվեց, չպետեց, դուրս եկավ, ուրեմն տեսնում ենք, որ Հիսուսը հատուցեց, դեռ ուրիշ բաներ էլ կա, որ հատուցել է, հետո եթե մենք հասկանանք, տեսնենք Հիսուսի ներման մեծությունը, ուղղակի հիմա չեմ ուզում դրա մասին խոսեմ, ես Հիսուսի աստվածության մասին եմ խոսում, մի փոքր հիշեցրեցի և անցնենք առաջ։ Առաջին Կորինթացի 1:9-ում գրված է, Աստված մեզ ինչ արել, հավատարիմ է Աստված, որ մեզ կանչել է իր որդի Հիսուս Քրիստոս մեր Տեր, և Փրկիչ իրեն որդի, մեզ էլ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը։ Անցած բաժնի մեջ ուզում եմ հիշեցնեմ, Կարդացի Մատթեոսի 22-րդ գլխից, որ Աստված ասում է հարսանիք պատրաստեց, թմի թագավոր, խորհուրդ Աստված է, խորհրդավոր, և ասում է կանչեց հրավիրվածներին, հրավիրվածներից շատ-շատերը չուզեցան գալ, իսկ ոմանքեր վերց բրնեցին, երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ էր ուղարկվել մարդը, պետք է գան, թագավոր մարդ է, կանչում է։ Ասում է, ոմանք բրնեցին ծառաներին ծեցին, ոմանքերի ծառաներից ոմանց սպանեցին։ Եվ Տեր ինչ արեց, ասում է, թագավոր կգա, այդ թշնամիներին կսատկեցն է։ Եվ ասես, նրանցից ոչ մեկ իմ հացից չի ուտի, չի մտնի իմ արքաչում, ասում է, կրակելի չ։ Հետո ասում է, լաց և ատամների կրճտել, հետագայում տեսնում եք, ասում է Տերը, իրանց տեղը։ Այսինքն կանչը պարտավորվածություն է դնում մարդկության վրա, բոլոր մարդկանց, ամեն ազգերի,
կանչել է ոչ երանյեն մարդկանց, ովքեր մերժում են ավետարանի կանչը։ Նրանք մերժում են երկնքի թագավորին, թագավորների թագավորին, տերերի տիրոջը։ Սա առհամարանք է։ Եվ դեռ ավելին, եթե չես գալիս, նշանակում է դու հոժար ես քո մեղքերի մեջ մեռնես։ Դրա համար կանչը պարտականություն է դնում մեզ վրա։ Մենք պատասխան պիտի տանք, եթե մերժենք։ 20-ը, ասենք 5-ի 21-ը և 24-ը կներեք, 21-ից 24-ը կարդան Հովանում։ Դեր ինչ է ասում, ասում է, որովհետև ինչպես որ հայրը մեռելներին հարուցանում է և կենդանի անում, այնպես էլ որդին, ճիշտ այդպես, ինչպես որ հայրը, այդպես էլ որդին, ինչ հարցում, մեռելներին հարցում տալու հարցում, շարունակություն լսեք, այնպես էլ որդին, որոնց որ կամենում է, կենդանի է անում, ողջացնում է, այսինքն, որտև հայրը ոչ մեկին էլ չի դատում, այլ ամեն դատաստան տվեց որդուն, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, որդուն չպատվողը, հորն էլ չի պատվում, որ ուղարկեց նրան, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսող և ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի և դատաստան չի մտնի, այլ մահից փոխվեց դեպի կյանք։ Ուշացում դարձեք, շատ բան է ասում իհարկե այստեղ, դրա համար ասում շատ ժամանակ նույն տեղերը կարդում ենք, բայց ուրիշ մի բառակապակցության կամ հատվածի մտքի վրա ենք նայում, բայց ես ուզում եմ այստեղ սրա վրա նայենք, Աստծո որոշում, Աստծո կամք, ինչումն է պատվեն որդուն այնպես, ինչպես հորն են պատվում, ոչ թե քիչ, մի քիչ, օրինակ Հովանու 15-րդ գլխի 9-րդ խոսքն է, ինչքան հիշում եմ, ասում է, ես ձեզ սիրեցի այնպես, ինչպես հայրը ինձ սիրեց. Այսինքն, պակաս չի սիրել, այնպես, ինչպես հայրը սիրեց. Այսինքն, ճիշտ նույն սիրով, սա է, այնպեսը, նշանակում է, ճիշտ նույն, նույն սիրով սիրեցի ձեզ, պակաս չէ, կամ էլ, հետագայում 17-րդ գլխում, նորից ասինքն նույն Հովանու, ասում է, որ դու սիրեցիր նրանց այնպես, ինչպես ինձ սիրեցիր. Ասինքն սենց չէր, դե հայրը պետք է որդու սիրեր, որտև ինքը Աստված էր, միածիներ էր ժամանակ, բայց հիմա միածին չի Հիսուսը, որտև Աստված շատ որդիներ ունի արդեն. Միածիներ, սուրբեր, կատարյալեր, անհամատելի է մեզ հետ, եթե Աստված լիներ, Աստված իրան բոլորից շատ սիրեց համեմատաբար, մենք ասենք դե արդարացի է, այո, Աստծո իրավունքն է, որ այդպես անել, ինքը այդպես կան, բայց ինքը որոշեց այնպես սիրի, ինչպես իր որ առաջնեքին սիրեց, Անդրանիկ որդուն սիրեց, հետաքրքիր է, դու սիրեցիր նրանց այնպես, ինչպես ինձ սիրեցիր, ասում ոչ մի բանով պակաս, հիմա ես ուզում դա տեղափոխենք այստեղ հասկացողությունը, պատվեն որդուն այնպես, ինչպես որ հորն են պատվում, մի հատ նորից կարդամ, 23-ում ասում, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, հետո շարանություն ասում, որդուն չպատվողը հորն էլ չի պատվում, որ ուղարկես նրան, պատվեն այնպես, ինչպես որ հորն են պատվում, ոչ թե պակաս, բայց պատիվ ինչում է,
Ինչո՞ւն է աստծո, որ աստված պատվում ես։ Օրինակ, սա հիշողություններից մեջ թողենք, անցնենք մեկ ուրիշ հատվածի, որ պատվել։ Օրինակ, Մաթեոսի 19-րդ գլխի 19-րդ խոսքից Տերը հիշեցնում է մի պատվիրան Աստծո տասնաբանյայից, ասում է, պատվիր քո հորը մորը, պատվիր քո հորը մորը, և շարունակության մեջ գիտեք Տերը ինչ ասում, բայց դուք չեք պատվում, դուք սխալ եք սովորեցրել ժողովրդին, դուք ասում եք, այն ինչ որ հայր, մայր, ես քեզ պետք է տայ, ես կուրբան եմ անում, այսինքն զոհ եմ անում Աստծուն։ Ասում եմ, դուք դրանով զրկում եք հորն ու մորը իրենց պատվից։ Այսինքն պատիվ տալը սա չի, որ գիտեք ինչ, ես քեզ հանդիպում եմ, ասում, ոնց ես, միած քաղցը, զրույց կամ, ասենք ասած, շոյանքով խոսք, ու համարեմ պատիվ տալը սա էր։ Պատիվ տալ նշանակում է մի բան տալ։ Ես քեզ պատվում եմ, օրինակ, սեղանով, պատվում եմ մի շորով, պատվում եմ տալիս ուրիշ մի դետալով։ Աստծուն պատիվ տալը առաջին հենց երկրպագության հարցն է, որ մենք Աստծուն այնքան ենք պատվում, որ նրան պաշտում ենք, նա երկրպագում ենք առաջինը, պատիվ տալ։ Կամ պատիվ տալը, օրինակ ասում է, մարդ է եկել քո տունը, եթե ավելի պատվավոր է, տանում ես առաջին տեղն ես դնում։ Չէ, Աստծուն պատիվ տալը որն է, սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով և ամբողջ զորությունով։ Այսինքն Աստծուն այնպիսի պատիվ ես տալիս, ամեն ինչից վեր։ Իհարկե, մեկ է բռնվել են հավատացաններ, որ թե կուզ ասում են, Աստված համար ամեն ինչ վեր է, բայց մի հատ երեխու մատը փուշ մտնի կամ ոտը կոտրվի, սկսում են Աստծու հետ վիճել։ Բայց քո համար Աստված ամենավերն էր, այս երեխեն ամենավերը փաստորեն, նրա պատճառով դու Աստծուս խռովում ես, դու վիճում ես նրա հետ։ Պատկերացնում եք, Աստծուն պատիվ տալը ամենա, ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ մտքով, ամբողջ զորությունով նա սիրիր, այսպիսի պատիվ, կամ երկրպագության պատիվ պիտի տաս, տարբեր հարցեր կա որտեղ, որ Աստված պատիվ է ստանում, մեծարվում է, փառաբանվում է, ուրեմն Հիսուսին պատվել, սիրել այսինքն, երկրպագել կամ փառաբանել այնպես, ինչպես հորն ես պատվում։ Եթե դրանից քիչ է, մենք նմանվում ենք այն մարդկանց, ովքեր Հիսուսին միայն մի բարձր մարդ են ընդունում, մի մարգարե կամ միայն զո, կամ միայն իմաստուն, քիչ պատիվ չի պահանջում Հայր Աստված Հիսուսին, չի ասում, ամեն մարգարեներից ավելի պատվավոր է նա, չէ, ինձ հավասար պատվավոր է նա, Հայր ասում է։ Դրա համար Սուրբ Գիրքը ասում է, որ հավատանքին, իհարկե ներգրաված է հավատանքի մեջ, ասում է, Աստծուն հավասար լինելով, երկրորդ գլխի մեջ Փիլիպեցիներին, ինչ արեց, հափշտակություն չհամարեց հորը հավասար մնալ, այն ինձ իր կամքով ցածրացավ, մարդացավ, մարդու մարմին հանկավ, ծառայեր հանկեր հանկավ, բացի մարդ, անգամ խաչի մահին հոժարվեց, որ մի խայտառակ մահի, ցավալի մահի, և այլ, և այլ, այսինքն Սուրբ Գիրքը շատ տեղեր ասում, հորը հավասար, և Աստված իրեն հավասար, Հայր Աստված պատիվ է պահանջում, որ մենք տանք Քրիստոսին, պակասը շեղում է արդեն։ Ասում է,
մի մրցույթ էր մի անգամ սովետի ժամանակով հիշում եմ, մեր ստացով ցույց տվեցին, եկել են տարբեր երկրներից, տորթի մրցույթ էր, տորթ էին թխում, եւ ամենահամեղը չեմ հիշում հիմա, բայց արտասահմանյան երկրներից մի երկրի այդ ներկայացուցիչը թխեց, առաջին տեղը գրավեց, որ այդ ամենահամեղ տորթը թխեց, եւ մարդիկ սկսեն ռեցեպտը ուզել, որպեսզի իրենք թխեն, ինքը գրեց, տվեց, մարդիկ վերցրեցին ու սկսեն թխել, բայց պարզվեց, որ համը նույնը չի, պակաս է, ասում են բողոքեցին, ոնց է զանգեցին, թե ինչ ձև, որ դու մեզ խաբել ես, դու ճիշտ ռեցեպտը չես տվել, ասում են ինքը նորից վիզա ուզեց, հելավ եկավ Սովետ, նորից ցույց են տալիս հեռուստացույցով, նա իր հետ, ասել, միայն մի կշեռք էր բերել, ու համեմատեց այդ կշեռքը, իրանց ձեռի կշեռքի հետ, պարզվեց, նրանց կշեռքը ճիշտ չի կշեռում, ստեի թխողների, որ այնքան կարևոր էր, որ ինչ որ գրված էր, այսքան գրամ, ճիշտ այդքան պետք է լիներ, ավել պակասը համը փոխում է, ասենք ավելացնես կամ պակասացնես, այն չես ստանա, նմանապես եթե պատիվը պակասացնես, չնայած Աստծո պատիվ տալը այնքան է, որ դու չես էլ կարող ավելին անես, մենք միշտ պակաս ենք Աստծոների, մինչև հասնենք այն, որ Պողոս ասաց, կատարել, կատարյալ սիրո, կատարյալ իմաստության, գիտության եւ այլ, որ կարող կատարյալ պատիվ տալ հորը. Ասենք մենք չենք կարող երբեք հորից ավելի շատ պատիվ տալ, Հիսուսին, բայց պակասության մեջ ենք գտնվում, պակասությունն էլ ասել արեցիր, սա Աստծո ասածը չի. Աստված ասում է գողություն մի արա, օրինակ, ես ասում եմ դե պարզ ա, մեր եղբայրներից քույրերից ո՞ւր գողանամ, ասենք եմ թույլ եմ տալիս, որ ուրիշներից անծանոթներից կարելի ա գողանալ, բայց Աստված ձեր ասում է մի գողացի, դա վերաբերում է նաև անծանոթներից մի գողացի, եթե ես կրճատում եմ, շատ տեղերում գողություն չեմ անում, միայն ուրիշից գողություն, սա Աստծո պատվիրան չի, որ ես իբրև պահում եմ, նմանապես պատիվ տալը, Հիսուսին հավասար պատիվ պետք է տաս, ինչքան որ դու կարողանում ես հորը պատիվ տալ, այդքան հենց նույնը պետք է տաս Հիսուսին, առաջինը հենց աղոթքի մեջ, երկրպագության մեջ, պաշտելու մեջ, մեծարելու մեջ, փառաբանելու մեջ, գովելու մեջ, վստահելու մեջ, հույս դնես նրա վրա, այնպես ոնց որ Աստծո վրա հույս կդնես, Հայր Աստծո վրա, սիրո մեջ, պակասը Աստծո գրքով չի, ոմանք վեր են կենում, ասում են, չէ, միայն Հայր Աստծուն պաշտեք, սա արդեն շեղում է, Հայր Աստծո կանքը չի, սուր գիրք չի, եվ ասում են, ոչ մի տեղ չկա, որ Հիսուսին պետք է երկրպագես, բայց սա ի՞նչ է, պատվեն որդուն այնպես, ինչպես որ հորն են պատվում, սա երկրպագության հրաման չի, կամ էլ անցած անգամ կարդացի անցած ժողովին, որ ասում են, նրան երկրպագեն Աստծո բոլոր հրեշտակները, անթիվ անհամար հրեշտակները, կամ ասում է, Աստված մի անուն տվեց, որ նրա առաջ ծնկի գա ամեն ծունկ երկնավորների, միայն երկնքում եղող մարդիկ չէ, որի գնացել են ստեղից, բոլոր երկնավորները, Սերոբե, Քերոբե ու անուններ չգիտեմ, ինչ գրա, հիշում եմ, կարդացել եմ, եմ ասում, երկրավորները եւ երկրի տակ լինողները, ասինքն Սատանան էլ պիտի ծռի անգամ Հիսուսի առաջ, այ վիշապն էլ, բոլորը ծունկ են ծռելու Աստծո առաջ, հիմա չեն ուզում ծռեն, որ փրկվեն, այն ժամանակը ծռեն Աստծո հրամանը կատարի, բայց էլ իմաստ չունի փրկության համար, բայց պիտի ծռեն,
անգամ վիշապը էլ հայտնությամբ ծրվելու ու հիսի ասի դու ճշմարիտ ես, արդար ես, դու ես Տերը երկնքի եւ երկրի։ Ինքը պատերազմում է հիսի հետ, ինչ որ տեղ, ինչ որ բաժի խլի Իրանով անի, բայց ոչ մի բաժին Իրան չի մնալու։ Միայն իր երկրպագությունը կմնա։ Ծրվեն բոլորը, դժողքում եղողները, կրակի լճում եղողները պետք է արդեն Հիսուսին ճանաչեն այնպես, ինչպես որ են ճանաչում։ Եվ ամբողջ տիեզերքը կասի դատաստանից հետո, արդար են քո դատաստանները, ով Տեր։ Անգամ դատապարտվածները պետք ասեն, արդար են քո դատաստանները։ Հիսուսին պատվել այնպես, սա գաղտնիք է, որ բացահայտվում է, թե չէ Հիսուսին ոչ մեկ չէր երկրպագի, եթե Աստծո հայտնություն չներ, գաղտնիքը չբացվեր, ով է այն անձը, որ մարդու մարմնով ձեր մեջ ման է եկել, պատմություն է թողել երկրի վրա։ Տերը ձեզ պահի։ Եվ իհարկե ուզում եմ կարդալ նաև առաջին Տիմոթեոս 6-րդ գլխից 6-ի 13 և 14-րդ խոսքերը։ Ասում է, պատվիրում եմ քեզ Աստծո առաջին, Պողոս ասում է Տիմոթեոսին, որ ամեն բան կենդանի անում և Հիսուս Քրիստոսի առաջին, ասենք պատվում եմ քեզ Աստծո առաջին և Հիսուս Քրիստոսի առաջին, որ բարի դավանությունը վկայեց Պոնտացի Պիլատոսի առաջին, որ դու պատվիրանքը ամբից և անարատ պահես մինչև մերտել Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Եվ շարունակում է, Հիսուսին անվանելով թագավորների թագավոր և Տերերի Տեր։ Պատվիրանքը, Աստծո պատվիրանքը, պատվել որդուն, ինչպես որ հորն են պատվում։ Պատվիրանքը օգնակի մի ամբողջ փունջ է պատվիրանների։ Ուրեմն, սա պատվիրանքը պահիր, ամբից և անարատ, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը։ Այսինքն, եթե Պողոսը ասում է մեր Տեր, եթե Տեր է անվանում, նրան երկրպագում է նաև։ Իսկ ոմանք գալիս են ասում, որտեղ է գրված, որ մեկ աղոտք արած լինի Հիսուսին, ինձ հիշեցին, Պողոսին իր հիվանդության համար էր աղոտք անում Հիսուսին։ Աստված ձեզ օրհնի, ձեզ պահի, ուրեմն, կուզեմ աղոտք անենք, ներում խնդրենք, մեր պակասությունները տեսնում ենք, որ իրոք մենք Տեր քո պատվիրանքը այնպես չեն կատարել մինչև այսօր, թեև Տերը մեզ չի դատում, կանչել է փրկության, դրա համար Տերը ասում է արդարությունից արդարություն, սրբությունից սրբություն, արդարը ավելի արդարանա, սուրբը ավելի սրբվի, հավատքից հավատ, զորությունից զորություն, պակաս գտնվել ենք, բայց Աստված մեզ ուզում է տանել առաջ, աճեցնել։ Խոստովանենք Տիրոջը, որ Տեր, մենք քո պատվիրանքների փունջել են, այնպես չենք պահի, ներիր մեզ, սակայն մեզ օրհնիր, որպեսզի մենք կարողանանք իրոք Հիսուսին այն պատիվը տալ, որը դու ես պահանջում, Հայր Աստված։